Եթե իրենք այդպես շատ ցանկանում էին, որ մենք ներողություն խնդրեինք, չգիտեմ ինչի համար, ու իրանք չեն ներկայանում, ինչ անհիմն, չգիտեմ ես փաստաբանը անհիմն այսպես անընդհատ ձգձգում այս դատավարությունը, չգիտեմ ինչի հետակապած դա իրենք կիմանան ու Աստված կիմանա իրենց քայլերը, բայց մենք պատրաստ ենք միջև գնալու, որովհետև ներողություն խնդրելու չունենք, եթե ներողություն պիտի խնդրեն, ուրեմ հենց իրենք այդ 10 հոգին, որը բացարձակ չեն երևում բացի Քլոյանից, այդ 10 հոգին միասին պիտի ներողություն խնդրեն մեզանից։ Ես ոչ ու իրենց ուղորթողները, այդ ուղորթողները, այդ որ այդպես իրենց վճարում են, որ իրանք գան, այսպես կանգնեն, չգիտեմ ու չգիտեմ ինչի համար պիտի ներողություն խնդրենք։ Ինչի համար, ուզում հասկանամ։ Որը մենք ասել ենք, չէ՞, ձեզ մենք այսպես ենք ասել, կառավարությունը որ բյուջեից որ ձեզ հատկացրել է, որ մարտի 1-ի մահացածներին հատկացրել է 30 միլիոն, թե նույն բյուջեից էլ հատկացնի Արցախյան պատերազմում զոհված այդ ընտանը, զոհված ազատամարտիկներին, ընտանիքներին։ Այստեղ ինչ որ ներողություն խնդրելու բան կա, իրանց վիրավորելու պահ կա, ես չեմ հասկանում, թե ուրիշ բանից վիրավորվեն, որ փող են վերցնում, գնում են ուրիշ դատավարություններին, ելույթ են ունենում, թող այդտեղից ներողություն գնան խնդրեն։ Մենք ներողություն խնդրելու չունենք, կամ եթե պիտի ներողություն խնդրեն, երկու դատական նիստ, չէ՞, արդեն երկու դատական նիստ, դուք տեսնում եք, ականատեսեք, երկու դատական նիստ անցնում ենք, նույն մեկն ու մեկը թող գա, բա ո՞ւմը ներողություն պիտի խնդրեմ, ո՞ւմից ներողություն խնդրեմ, թող գա Քլոյանը, որ ներողություն խնդրեմ իրանից, բա ինքը ո՞ւմից պիտի ներողություն խնդրի, իրա թոռներից, ումից, հարսից, ումից ներողություն խնդրի, թե մը չեմ վճարել այնքան, որքան որ վճարում են Քոչարյանի դատին գնալու, որ գանես դատական նիստերին մասնակցեն, թե չեմ վճարել, մենակ փաստաբանի վճարն են վճարել, դրա համար չեն ներկայանում, թող ներկայանան, կարող է երկու տարեկան երեխային պիտի անընդհատ գանկես դատական նիստերին հետ գնանք, իրանց անհիմն կեցվածքի համար։